այդ օրը ես գնում։ Քո գործը չի։ Այ աղջիկ, ամուսինը ձեռու ոտից ընկել է, իսկ դու զուգված ու զարդարված գնում ես, հա՞։ Էլի այդ կասկածելի ընկերուհիներիդ մոտ ես գնում։ Ասացի քո գործը չի, բայց դու շատ անսիրտ ես, Մոնա։ Բայց դու վրա ինչքան նման եք իրար։ Երկուսդ էլ տաղանդավոր դերասաններ եք։ Դերասան։ Հա, դերասան։ Քեզ դրված դերը հիանալի ես կատարում։ Ինչ դեր։ Ես ամեն ինչ գիտեմ։ Ինչ գիտես։ Քո վրա մի փոքրիկ գաղտնիքի մասին։ Սուս մնա, Մոնա։ Դուք երկուսդ էլ մենակ ձեր մասին եք մտածում, դիմացիների վրա ընդհանրապես թքած ունեք։ Մի գոռա, Մոնիկա, կլսեն։ Թող լսեն։ Բայց չէ՞ որ վրամը խնդրելա, որ այդ մասին ոչ ոք չիմանա։ Դու պարտավոր ես այդ գաղտնիքը պահել, հասկանում ես։ Նա քո ամուսինն է։ Բայց քոնը պիտի լիներ, չէ՞։ Էլի գժվեցիր։ Այ հա գժվեցի։ Ձեր ձեռով չի գժվի։ Ինչ ա կատարվում հետդ։ Հիչ, ոչ մի բան, ինչ պիտի կատարվի։ Ուղղակի նույնը սուրեն իրանց վտանգի տակ էին դնում, որ ես հայր կոչեցյալի վիրահատության համար փող գտնեն։ Հիմա էլ նայելով իրան տանջվում են։ Տանջվում են, թող տանջվեն։ Դու ինչի ես այդպես հուզվում։ Ինչ անսիրտն ես դու։ Ես արդեն սկսում եմ վախենալ քեզանից։ Լավ, վերջ տանք այս անիմաստ վեճին։ Դու ոչ մի տեղ չես գնա։ Մի քիչ հանգստացի, հետո կխոսենք։ Ես քո հետ խոսելու բան չունեմ։ Իմացի։ Սրանից հետո ես ստանելու եմ ինչ որ իմ սիրտն ուզում։ Այդ շալերը դու ես ստանում։ Քո գործը չի։ Մոնիկա, Մոնիկա։ Հողն արդեն մոտս է։ Ինչքան անելու։ Ես ինչ ես անում։ Չտեսա։ Եկի չարժ ու ձևի հետևի։ Ես մի քիչ լարված եմ։ Ձենց ինձ խելագարության կհասցեմ։ Ով։ Քո հետ Դավիթ Քոչեցյալը։ Բայց ինչի։ Չես հասկանում, որ ես ամեն ինչ արվում եմ, որ ինձ ունից անեն։ Կարծում ես սա ինքն է ուղարկել։ Համոզված եմ։ Չէ, պապ, ինձ թվում է ինքը չի։ Ես չգիտեմ, թե քեզ ինչ ատվում, բայց շատ ցավալի է, որ դու այդ լակոտին ավելի ես հավատում, կան հարազատ հորը։ Ուզում ես ասեմ, հիմա ինչ ես ուզում անես։ Ասա։ Դու ուզում ես նունեին տեսնես։ Այդ մտքերս լավ էլ կարդում ես, հա։ Չունեն Աստրադամուս մեզ։ Ուզում եմ, բա ոչ չեմ ուզում։ Դե իհարկե, ամուսինը բանտում է, հերը հիվանդանոցում պարկած, դու էլ վիրահատության փողը արդեն տվել ես։ Իմ կարծիքով այս սիտուացիան ինքը քեզ չի մերժի։ Այո, վաո։ Ով ում չի մերժի։ Ես քեզ, այ ջան, եթե ինձ մի լավ տեղ հրավիրես։ Կներես ներսից, բայց եկել եմ Վահանին հրավիրեմ։ Գնում թատրոն, կգա՞ս։ Ես հիմա տրամադրություն չունեմ, էլի թատրոն։ Այ հենց այնտեղ տրամադրությունդ կբացվի։ Այդ
Արի մեր Մերսեսին հրավիրեք թատրոն։ Գիտես ոնց ասիրին թատրոն։ Պան, ես որ թատրոնոր։ Դի չես ձևեր թափում։ Դու չէիր ասա, որ գժվում ես թատրոնի համար։ Այդ ամենով ուզում է թատրոն գնամ, բայց հետ այդ կող չկա։ Պան ջան, դու ինչ-որ մեկ հետ խառնում ես։ Ես թատրոն երկու անգամ եմ գնացել, այն էլ դպրոցում աբոնեմենտով։ Իմ վերջի տեսած ներկայացումը չափայեմ նա եղել։ Լավ էլի, Վահան, հազարից ոչ քեզ բան եմ խնդրում։ Հալավ, լավ, կգամ։ Լուրջ կգաս։ Ամենակ դեմքի տարտարիտությունը փոխ։ Դենա մի հատ իսկ ակի վերեմ գամ։ Սուլբոլիչ։ Մերսի ներսես, շատ շնորհակալ եմ։ Այդ ինչ ներկայացում էր։ Չապա էր, ձիով։ Չէ, անհնարին բաներ եք ասում։ Եթե համոզված չլինի, չի ասնվարդ։ Բայց բժիշկներն ասում են, որ վրամը չի կարողանում ոչ ձեռքերը, ոչ ոտքերը շարժել։ Որովհետև վրամը լավ դերասանա։ Ես պարզել եմ, որ նա բժիշկներին ստորագրություն է տվել, որ ինքը ինքնակամ է դուրս գալիս հիվանդանոցից ու իր վրա է վերցնում առողջական վիճակի ողջ պատասխանատվությունը։ Դա քեզ կասկածելի չի թվում։ Չգիտեմ։ Ճիշտ ասած, կան մարդիկ, որոնք գերադասում են հիվանդանոցում չլինել, այլ տանը պարկել։ Դե ինքն էր թե հասկանում, որ հիվանդանոցում պարկելը այնքան էլ հաճելի բան չի։ Ճիշտ ես ասում, Նվարդ, բայց ոչ վրամի տիպի հիվանդի համար։ Չէ՞ որ ուզում էին նրան վիրահատել։ Բայց սոս բապկի ինչ։ Դուք իրոք կարծում եք, որ վրամը ձևացնում է։ Գրեթե համոզված եմ։ Չարժը։ Չվեսկացը։ Թուք ուվ եք, որ ինձ ասեք արժի, թե չարժի։ Նեցրեք անսում։ Լավ կանեք գնակ դուրս մաքուրոտի։